Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ես այլ թեմայի եմ ուզում անդրադառնալ, որպես քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչ, որպես տղամարդ, ինչպես կբնորոշեք Անդրանիկ Քոչարյանի պահվածքը լրագրող Հռիփսիմե Ջեբեջյանի նկատմամբ, որ առաջարկում էր, որպեսզի շուրթերը մաքրի։ Հիմա դուք ձեզ առաջին հերթին որպես տղամարդ իր պահվածքի համար վատ չեք զգում։ Ես ձեր մասին է խոսքը։ Նախ ես չգիտեմ ինչ, եկեք դուք ասեք, կլինի ինչ կոնտեքստում է դա, չեմ լսել։ Դե օրինակ երբ որ ասում են կնոջը շուրթերդ մաքրի լվա, ինչ կոնտեքստում են ասում, ես չգիտեմ։ Եկեք ես հիմա զերծ մնամ գնահատականից, ես որպես այդպեսի Տեսակ լրագրողը նաև հուզվել էր իր պահվածքից, որպես տղամարդ։ Բայց նոր որ ասացի ձեր գործընկերոջը, որ չեմ նայել։ Հիմա որ ասում եք, որ նայել եք այդ տեսանյութը, օրինակ ինչի համար եք նման բան ասում։ Կարող եք որ նայել եք։ Հիմա եթե դուք ողջամիտ կասկած ունեք, մտածում եք ես ստում եմ, ընդհանրապես ինչ իմաստ ունի, որ մենք շարունակենք մեր երկխոսությունը։ Նշանակում է ինչ հարցի պատասխանեմ, կարող եք համարել, որ ստում եմ։ Չէ, հիմա ես կոնկրետ ես ձեզ չեմ հարցնում, ես ձեզ հավատում եմ, բայց մի հատ կդիտեմ, որովհետև ես նաև կխոսեմ գործընկերոջս հետ հասկանալու ինչ կոնտեքստում։ Լրագրողին թիրախավորելը դուք նորմալ եք։ Ես միայն կարող եմ, իհարկե ոչ, իհարկե լրագրողին թիրախավորելը, բայց հարցը այլ կոնտեքստում է։ Ես կարող եմ ընդհանրապես ասել, որ իմ արժե համակարգի մասին պատկերացում կազմելու համար, հանձնապես դուք, սիրելի Հռիփսիմե, ուղղակի կարող եք նայել եւ որպես հիմք ընդունել իմ վերաբերմունքը ընդհանրապես երբևէ այս 6-7 տարիների ընթացքում լրագրողների նկատմամբ թե այս շենքում, թե այս շենքից Բայց դուրս։ նույնը լրագրողական կազմակերպությունները, պարոն Հայրապետյան, չեն ասում ձեր մյուս թիմակիցների մասին եւ Դե ես իմ անունից եմ խոսում։ ասում են, որ հանդուրժողականության մթնոլորտն է նաեւ բերում այս իրավիճակին։ Շատ լավ, կընդունեմ իգիտություն։ Ես կսպասեմ դուք տեսանյութը նայեք, եթե հնարավոր է ձեր հրապարակային արձագանքին համարենք այս հարցը հնչեցված։ Տեսնենք։ Բայց ես խոսեմ նաև գործընկերոջս հետ հասկանալու թե ընդհանրապես ինչ պատմություն է դա։